Ողջույն, հարգելի ուղևորներ, ձեզ հետ խոսում է օդանավի հրամանատար Աշոտ Հովակիմյանը։ Թռիչքը կտևի 2 ժամ 40 րոպե, առավելագույն արագությունը 850 կմ/ժ։ Խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղերը և կապել ամրագոտիները։ Ի դեպ նշեմ, որ ես այսօր անցնում եմ թոշակի, հետևաբար սա իմ վերջին թռիչքն է։ Որպես օդաչու աշխատում եմ շուրջ 25 տարի։ Իմ իրականացրած թռիչքների արդյունքում բազմաթիվ մարզիկներ աշխարհի տարբեր ծայրերում բարձրացրել են մեր հայկական դրոշը։ Շատ հիվանդներ հաղթել են մահը, բուժում ստանալով արտասահմանում, իսկ շատերը կյանքի մայրամուտին հասցրել են տեսնել իրենց երազանքի Փարիզը։ Շատ երիտասարդներ մեկնել են արտասահման, լքելով իրենց ծնողներին։ Շատ հայրեր բախտի քմահաճույքին թողնելով իրենց ընտանիքը, նոր ընտանիք են կազմել արտերկրում։ Շատ մայրեր մեկնել են երեխաներ խնամելու, անխնամ թողնելով սեփական երեխաներին։ Շատ ուղևորներ թռիչքի ժամանակ վախենում են վթարից։ Ասեմ, որ վախենալու ոչինչ էլ չկա։